առավոտից նիստեիք անցկացնունք, խնդրենք անփոփոխ հարցումները եւ նաեւ դիշերն ինչ աշխատանքներն անցկացվեն, ինչ իրավիճակն է պայմանը։ Ինչպես գիտեք, դեռ Երևանից մեր շտաբը արտակարգ ռեժիմով աշխատում է, երեք նիստ են համակապետանում տարբեր ժամերի հրավիրել, հաշվի առնելով, որ նիստի ընթացքում տրվել են հանձնարարականներ, գնացել ենք դրանք իրականացնելու, հետո վերադարձել ենք, քննարկել ենք եւ այդպես շարունակ։ Վաղ առավոտից նորից սկսել ենք աշխատել, ամփոփել ենք նախորդ օրվա աշխատանքները, փորձել ենք հասկանալ եղանակային պայմանները եւ ինչ փոփոխություններ ունենք, ուրախությամբ պետք է արձանագրել, որ նորից նվազում ունենք եւ մի շատ խնդիրներ, որոնք երեք տեսանելի չէին ջրի բարձր մակարդակի հետևանքով, այսօր տեսանելի են դարձել, ինչը հնարավորություն է տալիս մենք սկսենք նաեւ ակտիվ այլ ուղղությամբ աշխատանքներ։ Նաեւ ուրախությամբ պետք է փաստել, որ գիշերը կարողացանք համապատասխան տեխնիկաները հասցնել Ավտալայի ուղղությամբ, որտեղ մեր մի շարք բնակավայրեր, 5 բնակավայրեր կտրված են երկու կամուրջների փլուցման հետևանքով, այնտեղ կա դաշտային ճանապարհ, որտեղ երեք կարողացել ենք բարձր մեքենայով հղի կնոջ անցկացնել, հիմա այդ ճանապարհը տեխնիկաներն աշխատում են, շեբենապատում ենք, մոտ 5.5 կիլոմետր ճանապարհ է, փորձել ենք այդ ճանապարհը բավական անցողունակ դարձնել, որպեսզի միջև կամուրջների հետ կապված հարցերը կհասկանանք, այս մնակավայրերը կարիքներ չունենան։ Նաև մենք աշխատել ենք գործընկերների հետ, եթե կանդաժեր լինեն ուղղաթիռային որևէ կապ հաստատել կամ սնունդ անդաժեշտ միջոցներ տեղափոխել, դա էլ կարող ենք իրականացնել։ Մյուս բանը, որ մեզ այսօր ուրախացրեց, դա նաև, որ աղպատի հատվածում ճանապարհը այնպես է քանդվել, որ հնարավոր է օգտագործել, դա նշանակում է աղպատ եւ ծաղկաշատ բնակավայրերը, որոնք կապից կտրված էին, կարող ենք այդ կապը օգտագործել։ Հիմա նաև իրականացում են աշխատանքներ շնողից դեպի Աղտալա հատվածում եւ պարբերաբար գործընկերները այդ մասին մեզ զեկուցում են։ Հիմա փորձում ենք նորից նիստը ավարտեցինք, այսօր նաև ընդհանուր քննարկում տեղ ունեցավ վարչապետի գլխավորությամբ, զեկուցեցինք ինչ աշխատանքներ են արվել եւ ստացանք մի շարք հանձնարարականներ։ Այստեղ նաև, ինչպես տեսնում եք, համայնքապետանում պայեստային մաս է բացվել, կուտակվում է որոշակի առաջին անհրաժեշտության սննդամթերք եւ այլ պարագաներ։ Մեր վարչական ղեկավարները համայնքապետարան ներկայացնում են իրենց կարիքները, մենք էլ դրանք փորձենք փոխանցել իրենց։ Գետի մակարդակը, քանի որ իջել է, արդեն փրկարարած առաջան գործընկերները կարողանում են բակերից եղած ջուրը, արդեն մակարդակը թույլ է տալիս պոմպերով մղել դեպի գետ։ Քիչ առաջ նաև հայտնաբերվել է անհայտ կորած անձերից մեկը, կարող ենք ասել, որ արդեն ունենք 4 զոհ այս աղետի հետևանքով։ Մյուս ուղություններում շարունակվում են գազի հետ կապված, էլեկտրաէներգիայի հետ կապված, ջրամատակարարման հետ կապված աշխատանքները։ Մենք ընդհանուր առմամբ 17 կամուրջ ունենք գրված, դրանց մի մասը փոքր կամուրջներ են համայնքային նշանակության, բայց առնվազն 5-6 կամուրջ ունենք, որոնք բավական խոշոր կամուրջներ են եւ մեզանից մեծ ջանք ու ժամանակը պահանջի ոչ միայն դրանց վերականգնման, այլ նաեւ նշեցի, որ այդ կամուրջների փրվելը ստեղծել է լուրջ կապի խնդիր մեր մի շարք բնակավայրերի հետ։ Եթե այն փոքր համայնքայինների պարագայում լուծումներ գտնվել են եւ այդ համայնքներում կապի խնդիր չկա, այս պարագայում այս կամուրջների փրվելը այդ խնդիրը ստեղծել է։ Մյուս լուրը նաեւ, որ այրումից հետո Բագրատաշեն դեպի գնացող հատվածը աշխատանքներ տարվեց 3.5 օրը, գիտեք, մի հատված կար գետը հոսում էր ճանապարհով, հիմա գետի մակարդակի չեսման հետևանքով ճանապարհը բացվել է, մաքրման աշխատանքներ են անում, արդեն Վրաստանի գործընկերների, պետ եկամուտների կոմիտեի գործընկերների հետ աշխատել ենք, հայտարարություն քիչ հետո կտարածենք, մաքսակետը կբացենք, որպեսզի Բագրատաշեն Նոյեմբերյան Իջևան ուղղությունը աշխատի, հաշվի առնելով, որ այս փոփոխության արդյունքում Գոգավան և Բավրա մաքսակետերը բավական ծանրաբեռնված են։ Պարոն նախարար, երեք խոսում եք, որ մեկուսացած գյուղեր դեպի ճանապարհներ են բացվում, արդյոք հնարավոր եղել է կապ ստեղծել այդ գյուղերի հետ, ինչ իրավիճակ է գյուղերում, արդյոք սննդի ջրի խնդիր չկա տեղում։ Այդպիսի խնդիրներ չկան, հատկապես հաշվի առնելով, որ բնակավայրերի հիմնական խումբը գտնվում է Դեբետ գետից ծախ հատվածում, այնտեղ եւ Աղտալա եւ մյուս բնակավայրերում բավական սնունդ կա, խանութներ կան, այսինքն նման խնդիրներ չկա։ Ես նշեցի, որ
բարձր մեքենաներով կապի հնարավորություն եղել է, մենք երեք հրի ենք կարողացել տեղափոխել, շինարական տեխնիկա ենք տեղափոխել, այս պահին էլ հիմա տեխնիկան աշխատում է, շրջապատման աշխատանքներ են տեղ ունենում, այսինքն կապը անհրաժեշտության դեպքում կա, բայց փորձում ենք եղած ճանապարհը բարեկարգել։ Այդ գյուղերում որքան է բնակչությունը, քանի մեկուսացված բնակիչ կա տեղում։ Այդ հատվածում 5,500 բնակիչ ունենք, նաև դեռևս ունենք 2,500 բնակիչ Լոռու մարզում, որոնք էլեկտրոէներգիայի մատակարարումից են զրկված, մոտ 1,000 բնակիչ ունենք Տավուշի մարզում, որոնք զրկված են էլեկտրամատակարարումից, ունենք բնակավայրեր, որոնք ընդհանուր կամ մասնակի գազամատակարարման խնդիրներ ունեն, բայց ինչպես նշեցի, թե երեք թե այսօր բոլոր կառույցների հետ աշխատում ենք եւ հետո փորձում են վերականգնել գազամատակարարումը, ջրամատակարարումը եւ էլեկտրամատակարարումը։ Եվ արդյոք խորհրդակցության ընթացքում անդրադարձ եղավ այն հարցին, թե ինչու ավելի վաղ բնակիչները չեն տարհանվել, օրինակ նույն Վրաստանի օրինակով, Լոռի մարզին հարակից հատվածներից ավելի վաղ տարհանվել են բնակիչները։ Մեզ մոտ նույնպես, երբ որ գիշերը սկսել է ջրի մակարդակը բարձրանալ, սկսվել են տարհանման աշխատանքները, բացի այն, որ քաղաքացիները իրենք ինքնուրույն տեսնելով առկա խնդիրը իրենք տեղափոխվել են բնակավայրից կամ շենքերից, նաև 429 անձի հրկարծառայության գործընկերներ են տեղահանել, և նաև արագ օպերատիվ աշխատանքի արդյունքն է, որ նման մեծ աղետի դեպքում մենք ցավոք սրտի շորզո ունենք իհարկե, բայց կարող էին շատ ավելի լինել, եթե օպերատիվ չաշխատեին մի շարք մարմինը։ Իսկ մինչ տեղումները արդյոք հնարավոր չէ մարդկանց տեղ դուրս հանել բնակավայրերից, տարհանել։ Թեև տեղումներ կային և տեղումներ որոշակի կանխատեսում էր, բայց գիտեք, որ այդ նախորդող օրը բավական մեծ քանակությամբ տեղումներ են եղել, ինչն էլ հանգեցրել է այն աշխատանքների, այն խնդիրներին, որոնք ամբողջովին կանխատեսելի չէին այս ծավալների մասին։